Հանուն հոր եւ որդու եւ օգուին Սրբո, ամեն։ Ողջույն ցեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր քրիստոնեական եկեղեցվո համար ծնծության, օրդնության շնորհքի օր է։ Բենդեգոստեի դոնն է, հոգեկալուստ։ Բենդեգոստե գնշանագե 50-րդ օր։ Անցյալին, ինչպես Բասեկը Զադիգը հրյական մեծ դոն էր, որ գխորտանշեր, գհիշադագեր հրյա ժողովուրդի ազատակրումը, Եգիպտոսի քերութենեն եւ Քրիստոսի զոհակործությամբ խաչին վրա զոհվելով մեր մեղքերուն համար թարցավ մեր ազատակության խորհրդանիշը, մեղքի քերութենեն, սատանայի գաբանքներեն, նույնպես ալ Բենդեգոստեն, անցյալին գխորհրդանշեր հունցքի առաջին օրը, երբ ժողովուրդը բդուղներեն առաջին երախայրիկը աստուծո գնձայեին, եւ նաեւ Բենդեգոստեի օրը գնշեին Սինա լեռան վրա աստուծո ուխտը եւ օրենքի դվչությունը։ Ահավասիկ հիմա նաեւ քրիստոնեական եկեղեցվո մեջ Բենդեգոստեի օրը Սուրբ Հոգին էջքն է, շնորհքի ու ճշմարտության դվչության օրն է, եւ այն օրն է, երբ առաջին հավատացյալներու խումբը, որպես երախայրիկ, աստուծո ընձայվեցավ եւ քրիստոնեական եկեղեցին աջեցավ։ Ինչպես դերի ունեցավ Սուրբ Հոգվո էջքը։ Դեր Իսուս արդեն իսկ ըսած էր իր առաքյալներուն եւ հարութենեն ետ կալ ըսավ, երգինք համբարնալեն առաջալ անոնց ըսավ. Երուսաղեմի մեջ մնացեք, մինչև որ Սուրբ Հոգին ըստանաք։ Եվ Հիսուսի երգինք համբարնալեն ետ, ավասիկ 10-րդ օրը, այսօր առաքյալները եւ հավատացյալները, երբ հավաքված էին Վերնադան մեջ եւ աղոտ կնեին միասին, հանգարց սաստիկ հովի սուլոցի ցայմը լսվեցավ եւ երգինքեն Սուրբ Հոգին գրագե լեզուներու գերբարանքով հանգեցավ առաքյալներուն, հավատացյալներուն վրա։ Եվ այդ օր Բենդեգոստեի դոնին համար, քանի որ երկրորդ մեծակույն դոնն էր հրյա ժողովուրդին, աշխարհի զանազան մասերեն մարդիկ եկած էին, եւ հանգարց առաքյալները սկսան խոսիլ անոնց լեզուներով, մարդիկ սկսան, յուրաքանչյուր ազգ սկսավ լսել իր լեզվով քարոշչություն, անոր համար հավատացին, հավատացին քարոզության, հավատացին Քրիստոսի, եւ այդ օր Բենդեգոստեի օրը 3000 մարդիկ Քրիստոսի դարձան, մգրդվեցան, Սուրբ Հոգին ստացան եւ գազմեցին առաջին երախայրիկը քրիստոնեական եկեղեցվո։ Սիրելի քույրեր, եղբայրներ, դիրոջ Սուրբ Խոստումին համաձայն, Սուրբ Հոգին այսօր մեզի հետ է։ Եվ Սուրբ Հոգին է, որ գվերածնի մարդիկը, Սուրբ ավազանեն չուրով ու հոգիով գլեցնե մարդիկը, գնորոքե։ Սուրբ Հոգին է, որ բարձ ցգնորսները, թարցուց առաքյալներ, վախկոտ քալիլիացները, թարցուց հզոր քարոզիչներ, մաքսավորները, թարցուց ավետարանիչներ, եւ անոն կացին դարաձեցին Քրիստոսի լույսը, Սուրբ երրորդության վարտաբեդությունը։ Ես Սուրբ Հոգին է, որ պիտի բահբանե իր եկեղեցին, Սուրբ Հոգին է, որ պիտի լեցնե մեզ բոլորս, եւ պիտի առաջնորդե դեպի հավիտենականություն։ Այսօր ցեզի պիտի երգեմ մեր լուսամիտ հայրապետներեն, Սուրբ Ներսես շնորհալի հայրապետի կրած հոգեկալստյան երկրորդ օրվան օրդնության շարագանը, գգոչվի նույն եւ նման։
Այս օրտնության շարականը, որ գերկվի գիշերային ժամերկության ընթացքին, արաբոտ կանուխ, վեց դուները փաղկացած է։ Եվ այստեղ Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետ գներգայացնե Սուրբ Հոգին, թե ինչպես անիգա անեղ է, գպացադրե թե ինչպես վերնադան մեջ իջավ անիգա և մակրեց, մգրդեց արակյալները, և խնդրանքն է Սուրբ Հոգին, որ իջնե մակրե մեր մեջի խավարային մշուշը մեկը, և նաև մեզի խմցնե իր ողորմության բաժակեն։ Այս շարականը, սիրելիներ, շատ քեղեցիկ շարական է, վեց դուներու առաջին դարերը, եթե առնեք, կովկովի տնեք, այդ ժամանակ պիտի տեսնեք, որ Ներսես անունը պիտի ելել է, Սուրբ Ներսես Հայրապետ իր անունի առաջին դարերով այս շարականը գրած է, և ցեզի շատ ծանոթ պիտի ելա եղանակը, որովհետև մեծ բահոց նայած սիրով եղանակով գրած է Սուրբ Ներսես Շնորհալին, ինչպես այդ շարականը, նույնպես ալ այս շարականը, փենցա օրհնությունը։ Նախ ցեզի ընթերցեմ թարգմանությունը այս վեց դուներուն, և ապա երկեմ ցեզի շարականը։ Գսե Սուրբ Հայրապետը, ով անեղ և համակո հոգի, թուն նույն ես և նման ես հորը և որդիին, հորմեն գպխիս անքննապար, որդիեն գարնես անջարապար, այսօր վերնադուն իճար, շնորհքներու հոգիդ խմցուցիր, քու իմաստությանդ բաժակեն, մեզիալ ողորմությամբ խմցուր, արարածներու ըստեղծիչ, թուն որ չուրերուն վրա կշրջեիր, նույն ես ավազանի չուրերուն մեջ ար, երբ քու էյագիցդ շնորը գնե մեզի, երբ քրիստոնյա գտարնանք Սուրբ ավազանով, աղամնիի պես սիրով գկկվես, մարդիկը աստվածագերբ գծնիս, քու իմաստությանդ բաժակեն, մեզիալ ողորմությամբ խմցուր, երկնային հրեշտակներուն և երկրային մարդոց վարդապետ ես տուն, ով Սուրբ Հոգի, թուն որ հովիվներեն մարգարեներ, ինչպես Դավիթ մարգարեն հովիվ էր և մարգարե դարձավ, և ծգնորսներեն առաքյալներ գուդաս, ինչպես Հիսուսի առաքյալներն էին, մաքսավորները ավետարանիչ, ինչպես Մատթեոս ավետարանիչը ինք մաքսավոր էր, հալածողները, ինչպես Սուրբ Պողոսը, խոսքիդ քարոզիչ կնես, այս է Սուրբ Հոգու զորությունը, քու իմաստությանդ բաժակեմ, մեզիալ ողորմությամբ խմցուր, ով Սուրբ Հոգի, սարսափելի հողմի նման, ահեղակոչ սաստիկ ծայնով վերնադան մեջ 12-ի թասին երևցար, որոնք քեզմե մգրդվեցան և ոսկի նման հուրով, գրագով մակրվեցան, մակրե մեզմե մեղքի մշուշը և հակցուր մեզի փարքի լույսը։ Աստվածապար երգիր եկար, իշխանապար աշխարը տադելու արտարության համար, մեղքի համար և չարի թադաստաններուն համար։ Աննյութական քանցը տպացիր, մարդոց որդիներուն բարքև դվիր, մակրե մեզմե մեղքի մշուշը և հակցուր մեզի փարքի լույսը։ Սերը սերեն սերըդ ղրգեց, սկանչերի խոսք է, սերը այսինքն Քրիստոս, սերեն այսինքն հորմեն, սերըդ այսին Սուրբ Հոգիդ ղրգեց, իր հավատացյալ անդամները քեզմով իրեն հոտեց, գաբեց, եկեղեցին զոր շինեց, քու յոթը բարգևներու սյուներով հաստատեց, անոր մեջ դնդես տրավ առաքյալները, և յոթնյակ շնորհքներովդ զանոնք զարդարեց, մակրե մեզմե մեղքի մշուշը, և հակցուր մեզի փարքի լույսը
Amen. Սուրբ ներսես շնորհալի հայրապետին մեզ աղոթենք եւ խնդրենք Սուրբ Հոգին, որ մաքրե մեզ մեղքի մշուշը, մեզ հերացնե մեր դժգարությունները, վախկոտությունները, ստրեսները, տակնապները, ընջախտը, գասկածները, անհավատությունը, դժգարությունը, հուսալքումը եւ մեզ զորացնե Սուրբ Հոգին իր ներգայությամբ եւ մեզի արժանի դարձնե հավիտենական կյանքին։ Այժմ ցեզի գերկեմ օրդնության այս պենցա շարագանը, զորսկանչելի գերբով վստահ եմ, որ պիտի սիրեք եւ թուգալ պիտի անպայման օր երկեք, որովհետեւ եղանակն ալ ցեզի շատ ծանոթ է։ Հորդնեսուկս դեր զիպարոգ է պարավոր յալ, նույն եմ նման հոր եվ որդվո հոգիտ անեղ եվ համակո պխումըն հոր անքնապար արող հորդվո անջարապար ի վերնադուն այսօր իչեր զոգիչ շնորհած կոց արբուցեր արփո եւ մեզ ողոր մութիամբ ի բաժագետ ի մաստութիամբ էյից ստեղծող արարածոց որ շրջե իր ի վերաչրորդ նույն եւ իչուրս ավազանին իշնորհել մեզ կում էյակցին կգվե սիրով աղավնագեր զմարդիկ ձնանիս աստվածագեր արփո ես մեզ ողոր մութիամբ ի բաժագետ ի մաստութիամբ Ռապուն վերնոց իմանալյաց եւ ըստ օրին այս ըսկալյաց որ մարգարես դասի հոված եւ առաքյարս իցագնորսած ավեդավոր ըս մաքսավորս քարոս պանիկում զալածոս արփո ես մեզ ողոր մութիամբ ի բաժագետ ի մաստութիամբ սարսափելի հողմոնըման ահեղակոչ սաստիկ հնչմամբ երևեցար ի վերնադան հոգիտասուն երգոդասան որ քարիքեն մգրդեցան որ բեզոսկի ռոմակրեցան մաքրյայի մենջ ըս մեկ մեղած եւ ըսկեցո ըս լույս պարած Pa
Markor yevort vo yevok vuin serpo egir hergir astvatsapar tadel zashkars ishkanapar Tartarutyan yev ent megats yev ancharin tadastanats patser eskans an yutagan barkes yedur vortvots martkan Magya imenç özmek mehats yev özketso özluis parats ahajmiyem işt yev havidyan savidenits Amen. Ser nisiro sert arakyats hinkın zatams yorkev hotyats zegeretsi yur zor şinyats yotas yamko hastadyats Döndes inma yed zarak yars yod nyaş nor hoko zartar yats mak ya imenç özmek mehats yev özketso özluis Թող Սուրբ Հոգին Աստված այսօր գրգին անգամ իջնե, լեցնե մեր երկիրը, մեր հայրենիքը, Հայաստան աշխարը, լեցնե մեր եկեղեցվո առաջնորդներուն, ղեկավարներուն, հոգիներուն մեջ, լեցնե մեր pedagogության մեջ, ժողովրդի հոգիներու մեջ, յուրականչուր հայ օջախի մեջ, յուրականչուր հայ հավատացյալի մեջ, հիշենք սիրելիներ որ մենք գոչված ենք սրբությամբ ապրելու Սուրբ Հոգին մեզի սրբության գարաճնորդ է անոր համար մեզ մե հերու բահենք մեղքը մեղանչական խոսքերը հայոյալից խոսքերը անեցները մեր պերանները սրբությամբ բացվին մեր ջագատներուն սիրելիներ Սուրբ Միրոնը գա Սուրբ Հոգվո գնիքը գա մեր պերաներուն վրա Թուրգա, ամուր թուրգա, Սուրբ Հոգվո կողմէ գնկված։ Մաքրենք մեր շրտները, մեր սրտերը, մեր հոգիները, որպեսզի կարողանանք իսկապես արժանի ըլլալ Աստուծո երկնքի արքայության։ Այսօր Սուրբ Հոգի Աստուծո մեգը խնդրենք, որ մաքրէ մեզ ամեն տեսակ մեղքի մշուշներեն, ամեն տեսակ գաբանքներեն, Մեզ վերստին զարդարե, երկնաբարքև իր յոթ նարպյան շնորհքներով, լեցնե մեզ շնորհքներու արադությամբ, որպեսզի մենք կարողանանք արժանի զավակները լալու մեր երկնավոր հոր։ Եկեք սիրելի եղբայրներ և քույրեր, Պենտեկոստեի այս օրը մեր դուները հարտարենք, մեր սրտերը հարտարենք, և ինչպես վերնադան մեջ Արաքյալները աղոտքի էին, երբ Սուրբ Հոգին անոնց վրա իջավ, այնպես էլ մեր դուները աղոտքի դուներու վերածենք, ես Սուրբ Հոգին իջնե, հրեղեն լեզուներու գերբարանքով, մաքրե իր գրագով, մեզ բոլոր տեսակի մեղքերեն, արձակե մեր գաբանքները, և մենք կարողանանք իսկապես սրբված, մաքրված, շնորհքներով ու ճշմարտությամբ լեցված Քրիստոսի հետքերով քալել եւ հավիտենական գյանքին արժանի լալ թող Սուրբ Հոգի ներկայությունը խաղաղություն եւ օրհնություն բերե մեր ազգին մեր ժողովրդին
համայն աշխարի հավատացյալներուն Սուրբ Հոգին բահաբան ըլլա առաջնորդ ըլլա մեզ բոլորիս եւ մեզ ուղե մեր քայլեր ուղե դեպի հավիտենականություն դեպի ճշմարիտ կյանք Աստված ես արադաբես ողորտնե բարի եւ օրդնյալ գիրագի ծեր բոլորին